Ես զորակոչվել եմ բանակ 2020 թվականի օգոստոսի 24-ին, մինչև սեպտեմբերի 15-ը կարանտին եմ անցել Ասկերանում, դրանից հետո տեղափոխվել եմ հիմնական զորամաս Ջաբրայել, որտեղ ծառայել եմ ընդամենը 12 օր ու արդեն սեպտեմբերի 27-ին սկսվեց պատերազմը ու անմիջապես տեղից տեղափոխվել ենք դիրքեր, դիրքերում կռիվ ենք տվել հակառակորդի զորքի դեմ, բայց հիմնականում շատ չէր հանդիպում զորքը, ինչքան որ նրանց տեխնիկան անօդաչու թռչող սարքերը, տենց պայքար ենք մղել Ջաբրայիլում, հետո տեղից տեղափոխվել ենք Հադրութ, Հադրութում ենք պայքարը շարունակել, նորից Ջաբրայիլ ենք եկել, գրավելու արդեն այն տարածքները, որոնց արդեն զիջել էինք, հետո այդ ամենից հետո նորից ամբողջ զորքով կուտակվել ենք Հադրութում, տեղից արդեն կեսին ուղարկին Ջաբրայիլ, կեսս էլ դիրքավորվեցինք Հադրութում, տեղ ուժեղ կռիվ մղեցինք, բավականին զոհեր տվեցինք թե հակառակորդին, թե մեր կողմից էլ բավականին շատ զոհեր եղան, դրանից հետո արդեն հաջորդ օրը տեղափոխվեցինք մեկ այլ կողմ Հադրութում դիրքավորվելու, այդ օրն էլ տեղ կռիվը շարունակվեց, այդտեղ արդեն շրջապատել էին ամբողջ Հադրութը 4 կողմից, այդ մոտավոր ամսի 10-ին, 11-ի կողմերը, հոկտեմբերի, արդեն Հադրութը շրջապատել էին, մենք այդ ժամանակ էլ կռիվ մղեցինք, բավականին մեր կողմից զոհեր եղան, հետո 12 հոգով առանձնացանք, ընկանք շրջապատման մեջ, մի օր գիշերեցինք Հադրութում մի տան մեջ, որտեղից այդ հաջորդ օրն ուզում էին գնալ դեպի ինչ-որ դիրքերի ուղղությամբ, որտեղ տեսնենք մերոնց, կմիանանք նրանց, բայց արդեն չհասցրեցինք, դա ամբողջ ճանապարհին դիակներ էր, ուղղությունը այս կողմ ենք գնում, դիակներ էին տեսնում, ուղղությունը փոխում ենք, անտառի մեջ էլի ընկանք շրջապատման մեջ, նրանց զորքերն էին, ընկել էին այսպես ասած մեր հետևից սնայպերներով, այն սարքերով ռուսին են տեղադրում, դրանցով կրակում էին անընդհատ, գիշերը երբ որ Թաղավար գյուղն էր կարծեմ, խաղի այգի էր, այդտեղ դիրքավորվեցինք, մնացինք խոտերի տակ, որ առավոտյան շարունակենք, ինել արդեն մինչև երբ որ լույսը բացվավ, թուրքերի ջոկատները ադրբեջանցիների գնում գալիս էին վերևով կողքերով մի երկու ջոկատ կլներ, անցավ չնկատեց, ավելի ճիշտ վարձկաններ էին, տարիքով մարդիկ էին, հետո հաջորդը որ եկավ, արդեն մեր տղաներից տեսավ մի քանիսին ու սկսեցին կրակել մեր վրա, մենք էլ կրակեցինք, մի քանիսին խփեցինք, այսպես ասած կատաղեցին, 4 կողմից կրակ բացեցին խոտերի մեջ, մեր տղաներից կեսին վիրավորեցին, սպանեցին, իսկ կեսն էլ ոտեից անհայտ կորան, հետո այդտեղ ինձ խփեցին թևիցս, երբ որ կռվում էինք, մագազինս վերջացել էր, ուզում էի արդեն փոխեի հաջորդը, տեսա որ գալիս է իմ վրա, չհասցրեցի, ասեցի սպասեմ, գնա, նոր փոխեմ մագազինը, այն էլ չհասցրեցի, կանգնավ գլխիս վերևում ու ավտոմատով կրակեց մի քանի հատ, բայց մենակ մեկը կպավ բազուկիս, իսկ այն մյուսները շրվարիս, ասած խփե անցել է շրվարիս ինչով, կոշիկիս էր կպել, բայց մենակ այս մեկը կպավ, այս բազուկիցս մտավ, թերից տակից պամպուշտը ես եմ դուրս հանել, 12 օր մնացել եմ այդ թաղարների տակ, 6 օր սոված ծառա, ընդհանրապես շարժ չեմ արել, հաջորդ օրն էլ արդեն 7-րդ օրը դուրս եմ եկել տեղից, ջուր էի տեսել ձորի մեջ, որ առու էր գնում, ասացի գնամ ջուրը տեղից կխմեմ, թե սպանում են, թողում թե սպանեն, դուրս եկա, չէի կարող գնալ, քայլել, աչքերից դեմս սևանում էր, վիրավոր էի, 2 մետր գնում էի, էլ չէի կարող, շունչս կտրվում էր, տեղ տեսա վերևը մի հատ խոցված մեքենա կա, մեր մեքենաներից, մոտիկացա այդ մեքենային մի կերպ, այսպես գյոլ էր, իմացա անձրևից ջուր ա կուտակվել, ձեռքս խփեցի, որ ջուրը խմեմ, այն էլ ամբողջությամբ արուն էր, մի կերպ մեքենայից սնունդ են վերցրել, տուշոնկիկ կային ու ջուր, երբ որ բարձրացա մեքենայի վրան, այդ ժամանակ է չխոս լսվեց ու սկսեցին խփել մեքենային, մի կերպ մեքենայից ընկել եմ ցած ու տենց նորից մտել եմ այդ խոտերի տակ, մինչև դե հոկտեմբերի 12-ին վիրավորվել եմ, մինչև 23-ը մնացել եմ դե, հետո արդեն անձրև էր գալիս, թաց շորերով տենց մնում էլ չէր լինում, խոտերի տերևներն արդեն թափվել էր, տեղից տեսանելի էր լինում, դուրս եկա գիշերը, գնացի դեպի այդ գյուղի կողմ, մտա մի հատ տան մեջ գիշերը, առավոտյան այդտեղից ընկել եմ արդեն գերի, 4 սենյականի էր այդ տունը, երբ որ եկա, ես իրանց ձեները լսում էի վերևից, մտածում էի իրանք այդ գիշերը տեղ են մնացել, իրանց տունն ա, տենց վերցրել են, բայց չէ, այդ ժամանակ տներն են ստուգելով գալիս, զգացի, որ արդեն իմ դրան մոտ են, ոտքի ձայնն եկավ, ու մտան, խփեցին դուռը, մտան ներս, այդ ժամանակ ես թաքնվել էի վերևի սենյակում, մութ էր, դրան դեմն էի կանգնած, երբ որ մտան ներս,
Ես մտա սենյակ, պատի անկյունում կանգնեցի, եկան ստուգեցին տները, տեսան որտեղ եմ, զենքերով եկան, դուրս հանեցին տնից, ստուգեցին ամբողջ շորերս, ջերկրպաններս ու տեղից տեղափոխեցին Հադրուտ, որտեղից նոր տեղափոխեցին Ադրբեջան։ Սկզբնական շրջանում տարբեր ռազմական շենքեր էին, տեղափոխելով հասցրեցին արդեն Բաքու, մի հատ մեծ շենք էր Բաքվում, այնտեղ ենք մնացել, դերից նոր տեղափոխել են Բանդ, դրանից հետո էլի այդ շենքը նոր ուղարկել են Հայաստան։ Բռնությունը հիմնականում լինում էր սկզբնական շրջանում, երբ որ նոր գերի էր ընկնում, այդ ժամանակ հիմնականում։ Խցում 6 հոգի էինք, գերիներին չենք տեսնում մեկս մյուսին, այնպես են անում, որ մեկը մյուսին տեղեկություն չունենա, չտեսնի։ Խցում հիմնականում եղել են 6-ս, 4-ը Ադրբեջանում են, հուսանք որ շուտով նրանք էլ կվերադառնան։ Խաչն այնց փրկել ամբողջ ընթացքում ու մի հատ էլ աղոթակիր կունեի, որը միշտ այդ 12 օրը որ վիրավոր եղել եմ, այդտեղ կարդացել եմ, խաչս միշտ ձեռքումս էի պահում, գերինքներու ժամանակ էլ, որ տեղափոխել են մինչև Ադրբեջան, ես վիրավոր ձեռքս որ կար, ասես բռունցք էի արել ու ձեռքումս էի պահում միշտ, բայց Ադրբեջանում Բաքվում արդեն վերցրին ձեռքիցս։ Դեկտեմբերի 25-ին տեղեկացրին, որ մինչև ամանոր տանը կլինես, ասացին, որ պատրաստվեն, որ մինչև ամանոր տանը կլինեմ, բայց ես հավատում եմ, որ մինչև ամանոր տանն եմ լինելու։ Հեռուստացույցով, որ տեղեկացրել են, որ գերիներ են վերադառնում, հաղորդել են, որ տանեսիներին տեղեկացրել են, ծնողները տեղյակ են։ Ես երբ որ եկա Երևան, տեղափոխեցին հիվանդանոց, հիվանդանոցից ես եմ նոր զանգել ու ասել։ Ամսի 8-ին գյուղում մեծ մատաղ էր, ամբողջ գյուղացիները, հարազատները, այդ մատաղը համ ես էի խոստացել այնտեղ գերության մեջ, համ հայրս։ Ցավակցում եմ բոլոր զոհված զինվորների ընտանիքներին, հարազատներին։ Սա մեր տան սուրբն է, որտեղ ամեն շաբաթ նոմեր ենք վարում, աղոթում ենք, ու ես էլ այստեղ նոմեր եմ վարում, աղոթում եմ իմ գերինկերների համար, որպեսզի շուտ վերադառնան իրենց ընտանիքներ։